Բարբարականներ Երկիր Մեդիա հեռուստատեսության եթերում կրկին հրապարակ ծրագիրն է։ Այս անգամ թերևս սկսենք փոքրիկ պատմական ակնարկով։ Դեռևս Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանում կար 3 կին պատգամավոր։ Սա այն դեպքում, երբ ժամանակի զարգացած արևմտյան երկրներում կանայք նույնիսկ ընտրելու իրավունք չունեին։ Իդեպ այդ տարիներին կիներ նաև հեռավոր արևելքում ու Ճապոնիայում Հայաստանի հանրապետության հյուպատոսը Դիանա Աբգարը։ 100 տարի առաջ հայ կանայք ապրում էին ակտիվ քաղաքական, մշակութային, տնտեսական կյանքով։ Իսկ որն է այսօր հայ կնոջ դերը ներկայիս քաղաքականության մեջ։ Ես այսօր պատիվ ունեմ զրուցել շատ երիտասարդ, իսկապես հմայիչ ու իսկապես գեղեցկուհի քաղաքական գործիչների հետ։ Կինը քաղաքականության մեջ թեմայի շուրջ կզրուցեն մեր տաղավարում այսօր Նոնա Օթարյանը, Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչ, Մարտա Սիմոնյանը, Հայաստանի Հանրապետական կուսակցության ներկայացուցիչ, Մարգարիտա Հակոբյանը, ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ և Անահիտ Հարությունյանը, հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչ։ Մեր հյուրերը բոլորն էլ ներկայացնում են այս կուսակցությունների, այսպես ասենք, երիտասարդ թևը, երիտասարդական թևը և երիտասարդական ավյունով էլ այսօր կփորձեն մեկնաբանել մեզ համար, թե ինչ գործ ունի կինը քաղաքականության մեջ։ Այսքան որպես նախաբան։ Առաջին հարցը պատահական ընտրությամբ եմ տալիս Նոնային թերևս։ Նոնա, ինչու մտա քաղաքականություն, այնքան հետաքրքիր զբաղմունքներ կան կյանքում։ Իհարկե, ըստ իս քաղաքականությունը պես հետաքրքիր է, քանզի եթե երիտասարդ աղջիկ ես ակտիվության ձգտող, այսինքն դեռ լի նոր ջղերով, նոր ակնկալիքներով, այսինքն դու ձգտում ես քո մեջ եղած, հա, այն, ինչպես ասեմ, այդ Ավյունը երանդը, այո, այդ երանդը, որը քաղաքականության, այո, միանշանակ սպառել քաղաքականության մեջ, քանզի ուզում ես դու քո այդ փոքրիկ նշույլը նույնպես ունենալ երկրի զարգացման մեջ, այսինքն ցանկացած ոք իրեն տեսնում է քաղաքականության մեջ, ինձ թվում է կանայք, սակայն պետք է մի փոքր ուղղակի իրենց, ասենք, հա, նշմարի նման հասկանան, այսինքն իրենք երբ տեսնում են կնոջը, ինձ թվում է դա բոլորին էլ ոգևորում է, թե կնոջը, թե տղամարդուն։ Շնորհակալություն, Անահիտ, ձեզ լսենք, կա մեկը պատմության մեջ կին գործիչներից, քաղաքական գործիչներից, ով ձեզ ոգևորեց, դարձավ այն, չգիտեմ, ոգևորման ներշնչման առարկան, որ ձեզ բերեց քաղաքականություն։ Անկեղծ ասած, քաղաքականություն մտա, այդպես չասեմ պատահական, բայց այնտեղ նպատակը դրված չէ, որ պետք է անպայման այնտեղ գործունեություն ծավալեմ քաղաքական դաշտում, մտնեմ ազգային ժողով, չգիտեմ, այսինքն այդ նպատակը դրվածությունը չկա։ Ընդհանրապես ամեն սկսած նրանից, որ գաղափարապես ինչ որ դաշնություն ինձ համար բավականին մոտիկ էր, ու ես զգացի, որ իմ նպատակները, ձգտումները, ցանկությունները կարող եմ այս կուսակցության մեջ դրսևորել, ինչ որ բաներ, նպատակներ ունեմ, որոնք կարող են եւ հասարակության մեջ ինչ որ անհրաժեշտություն ձևով կարևորություն ունենալ, այսինքն կուսակցությունից կօգնել դրսևորել, եւ անկեղծ ես գտա դա։ Բայց որպես այդպես քաղաքական գործիչ, ինձ ճիշտ ներկայումս Մարգարիտա չի շատ շատ է ինձ այսպես ոգևորել, բայց երևի Գերմանիայի կանսլեր Անգելա Մերկելը շատ-շատ ավելի ինձ համար օրինակը ներկայիս պահին, որտեղ եթե նայում ենք Եվրոպայի ճգնաժամին, թե ինչքան ինքը ներգործություն ունեցավ կին լինելով, ու երբ ինքը Եվրոմիության քաղաքականություն է թելադրում, շրջապատված լինելով միաժամանակ տղամարդկանցով եւ լինելով կուսակցության մեջ իր կուսակցության մեջ կարևոր դեմ, ինձ թվում է Անգելա Մերկելը իրոք լավ օրինակ էր ինձ համար։ Ես հասկացա, դուք չեք ուզում դառնալ խորհրդարանական պատգամավոր, բայց ուզում եք դառնալ միանգամից, այսպես ասենք, կանսլեր կամ երկրի առաջին դեմ։ Կարծում եմ, ոչ թե նպատակը իմ համար կոնկրետ նպատակը քաղաքականության մեջ տես դրսևորվելը չէ ընդամենը, այսինքն այն ինչ որ ես եմ ուզում անել, այդ դաշտում եթե հնարավոր լինի անեմ, այս պայն իմ ցանկությունն է, ես բավականին իմ ասնացիամ հեռու եմ քաղաքականությունից, բայց այդպես ստացվեց ու շնորհակալություն։ Մարտա, դուք։ Ես եւս երևի ասեմ, որ պատահական եմ հանդես եկել քաղաքական գործունեության ոլորտում։ Ինչպես ասեք, այդ պատահական։ Այո, իհարկե կասեմ, ուսանողական տարիներին իմ ամբողջ այդ ուժն ու երանդը ես հասարակական գործունեությամբ եմ ծավալել եւ ես լավ սովորելուց դուրս, չէ՞։ Բնականաբար լավ սովորել, այո, բնականաբար լավ սովորելուց զատ, եւ բուհ ավարտելուց հետո հասկացա, որ ունեմ այն երանդը եւ ուժը, որը կարող եմ եւս շարունակել հասարակական որոշակի գործունեությունով, եւ ծանոթանալով կուսակցությունների երիտասարդական կազմակերպություններին
եւ նրանց գաղափարներին, ինձ առավել եւս գերեց հարաբերական կուսակցության գաղափարախոսությունները եւ այնտեղի միջավայրը, առողջ միջավայրը երիտասարդական կազմակերպության ընդգրկվեցի շարքերում, բայց չէի կարծում, որ այդքան կակտիվանամ եւ այդքան մեծ գործունեություն կծավալեմ այնտեղ։ Ուղղակի կոլեկտիվը, երանդը, գաղափարները եւ աշխատանքը այնքան հետաքրքիր է այնտեղ, որ ամեն օր էլ ավելի շատ ես ուզում աշխատել։ Ժառանգության ներկայացուցիչին էլ լսենք, իհարկե այս հերթականությունը մի անգամից ասեմ, որ որևէ բան չեն նշանակում, սա խորհրդարան չէ, այստեղ իշխանություն եւ ընդդիմություն չկա, բոլորս հավասար ենք, ես էլ ձեզ հետ միասին, խնդրեմ։ Անկեղծ ասած, ես գիտակցաբար եմ ընտրել քաղաքականություն, պատահականություն չի եղել։ Ուղղակի ես մասնագիտությամբ ֆիզիկ եմ, քաղաքականության հետ ընդհանրապես կապ չունի։ Ուղղակի իմ կյանքում քաղաքական զբաղվողների գերակշիռ մասը հաստատ քաղաքագետ չէ, մեկը բժիշկ է, մեկը ճարտարապետ է, մեկը ֆիզիկոս է։ Այո, ես ուղղակի ինչ որ պահ եղավ իմ կյանքում, որ ես առավելագույնը սկսեցի գիտակցել, որ մեր երկրում ավելի քան ցանկացած մեկ ուրիշ երկրում շարքային քաղաքացին իրավունք չունի լինել անտարբեր լինելու քաղաքական իրադարձությունների նկատմամբ։ Այդ դեպքում ասեք, դա որ տարիքում էր։ Խորթային տարիներին ձևական բոլորս ես էլ այդ ճակատագրին արժանացել եմ, քաղաքականն էինք, հա, քաղաքականացված էինք, նախ պիոներ, հետո կոմերիտական, հետո արդեն մնացածը որոշում ենք ուսակցական, թե չէ։ Դա այն ժամանակ էր։ Հիմա որ տարիքում դուք հասկացաք, որ պիտի ձեր ասելիքն ասեք, ձեր անելիքն անեք ու հենց քաղաքական։ Կոնկրետ տարիքը, իմ տարիքը ինչքան դեր չխաղաց, ինչքան երկրում տեղ ունեցող իրադարձությունները 2007-2008 թվականներն էին։ Երբ որ ես հասկացա, որ ցանկացած մարդու անտարբերությունից է կախված երկրի ճակատագիրը, ու ես որոշեցի, որ իմ փոքր լուման պետք է ունենամ մեր երկրի ժողովրդավարության կայացման գործում, շատ փոքր եմ գիտեմ լուման, բայց ամեն դեպքում ինձ թվում է, եթե յուրաքանչյուր ոք փորձի այդ լուման ունենալ, մենք ավելի մի օր ավելի շուտ կհասնենք այն երկրին, որին երազում ենք։ Շնորհակալություն, այժմ մի փոքրիկ տեղեկատվություն հեռուստադիտողի համար։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում մեր խորհրդարանում 131 պատգամավորից կին են ընդամենը 11-ը։ Գյուղապետերի 2%-ն է ընդամենը կին, կին քաղաքապետ առասարակ չունենք, 18 նախարար ունենք մեր երկրում, կին են միայն Սփյուռքի նախարարն ու մշակույթի նախարարը Տիկին Հրանուշ Հակոբյանն ու Տիկին Հասմիկ Պողոսյանը։ Արագածոտնի մարզը միակն է, որտեղ չունենք կին քաղաքական ղեկավար։ Լոռիում, Արմավիրում, Սյունիքում եւ Տավուշում կան ավելի շատ կանայք, ովքեր քաղաքական գործիչ են համատած մյուս մարզերի հետ։ Ի դեպ, միանգամից ասեմ, որ եթե համատենք նաեւ տեղեկատվությունը Լեռնային Ղարաբաղի Հանրապետության հետ, ասենք, որ Արցախում կին քաղաքական գործիչները եւ առասարակ ակտիվ հասարակական կյանքով ապրող կանայք ավելի շատ են համատության մեջ։ Իհարկե, կան Հայաստանի Հանրապետությունում այստեղ անշուշտ իր դերն է ունեցել նաև Արցախյան գոյապայքարը իր պատերազմական, տնտեսական եւ բոլոր հետևանքներով։ Այժմ դիտենք մի ժապավեն, հետո կշարունակենք մեր քննարկումը։ Կինը քաղաքականության մեջ մշտական չարչարկված ու վիճարկվող թեմա։ Հասարակության տարբեր շերտերը երբեմն թերահավատորեն են մոտենում կանանց, անտեսելով այն փաստը, որ կինը տղամարդուն հավասար եւ մի բան էլ ավել կարող է լինել ակտիվ նախաձեռնող հնարամիտ ու ճկուն։ Համաշխարհային փորձը վստահեցնում է, երկիրը միայն շահում է, երբ կինը հայտնվում է քաղաքականության մեջ, իսկ Հայաստանում, չնայած համընդհանուր թերահավատությանը, մեր կողքին եւս ապրում են կանայք, ովքեր իրենց ուսերին են վերցրել նրանց իսկ բնորոշմամբ ծանր բեռ, կերտել երկրի ապագան, բեռը ծանր է, հոգին թեթևացած։ Ես շուրջ 9 տարի փաստաբան եմ եղել եւ գիտեմ, թե ինչպիսի անարդարություն է դիրում մեր հասարակական կյանքում, մեր դատական համակարգը ինչպիսի անարդար է։ Իհարկե եղել է ձգտում միշտ փոխել այն միջավայրը, որում մենք գտնվում ենք, այն միջավայրը, որը բավականին տգեղ է, բավականին գորշ է, փոխել դեպի լավը, փոխել դեպի պայծառը, փոխել ամեն ինչ, ինչ որ քեզ դուր չի գալիս։ Դուք ծրցեցիք ինձ, որ ես հիշեմ Կոնդոլիզա Ռայսի Ամերիկայի նախկին պետքարտուղարի, երբ որ պետքարտուղար դարձավ, իր արտահայտություններից մեկը, որ կանայք, մանավանդ իրեն, որ նաև սևամորթ էր, տղամարդ կանցեց մի քանի 100 անգամ ավելի խելոք պիտի լինեն, որ կարողանան իրենց ճանապարհը այսպես գտնեն եւ հաստատեն քաղաքականության մեջ։ Ցավոք, սա իրողություն է
ոչ միայն Հայաստանի համար, այլև շատ կայացած ժողովրդավարական երկրներում։ Կինը կուսակցության մեջ շրջապատված լինելով տղամարդկանցով կարող է լինել լիդեր։ Կինը սրամիտը օժտված ուժեղ կամքով ու հնարամտությամբ հեշտությամբ կարողանում է երկ գտնել անգամ ամենաանելանելի իրավիճակներից։ Տղամարդիկ դա խոստովանում են։ Կինը որպես այսպես սերունդներ շարունակող այդ գործառույթն ունեցող այսպես ժառանգական կապ ապահովող ինքը իր բնազդով շրջահայաց է, արժեքների առումով պահպանողական է, այսպես կասեմ նաև գուցե շատ ավելի համբերող է, բայց նաև փոփոխությունների ձգտող է։ Ես կարծում եմ, որ կանանց դերակատարությունը շատ կարևոր էլ անհրաժեշտ է մեր իրականության համար։ Հայաստանը շատ արագ զարգացավ եւ շատ արագ ըմբռնեց բոլոր դեմոկրատական սկզբունքները եւ ասեմ այդ իմաստով Հայաստանը շատ արագ չընթաց է ապրել, եթե կինը այդ ձգտումներ ունի, որևէ մեկը չպետք է խոչընդոտի, այսինքն այդտեղ իհարկե պետք է հավասար հիմքերում լինեն, բայց դա չվերածվի պարտադրանքի կնոջը։ Այս այն վտանգավոր նիշն է, որը երբեք մենք չպետք է անցնենք։ Կինը կարող է լիդեր լինել եւ կուսակցության մեջ եւ այլ աշխատանքներում, եթե գտնում է, որ հենց ինքը պետք է ղեկավարի եւ իրենց է կախված գործի լավ ապագան։ Ինչպես ամբողջ աշխարհում, մեզ մոտ եւս մշտական բանակցություններ են տարվում քվոտավորման օրենքի շուրջ։ Ընտրական օրենսգիրքը, որը վերջերս փոփոխության ենթարկվեց, ես վստահ, որ մեր հասարակությունը հիշում է, որ դաշնակցությունը այն քաղաքական ուժն է, որը կանանց համամասնական ցանկերում ներգրավվածության 30%-ի առաջարկով հանդես եկավ եւ մեր նախագծում մենք կանանց 30%-ն էինք այսպես սահմանում որպես նվազագույն շեմ, ինչևէ քաղաքական մեծամասնության հետ այսպես դժվար բախումների արդյունքում կարողացան գոնե 20% ամրագրել, բայց ես կարծում եմ, որ մեր իրականության մեջ հայկանակ իրենց իմաստնությամբ, խոհեմությամբ, պատրաստվածությամբ, կրթության մակարդակով, ասելիքով, ինչու՞ չէ նաև պարկեշտությամբ, հավասարակշռվածությամբ լուրջ ներուժ ունեն եւ այդ ներուժը կանաց ներուժը չիրականացնել, չիրագործել, այդ ներուժը չօգտագործել երկրի զարգացման մեջ եւ նրա հեռանկարում, պարզապես ես քաղաքական կարճամտություն կհամարեմ։ Կինը կարող է բժշկուհի լինել, կինը կարող է լինել ուսուցչուհի եւ այլն, արվեստագետ գուցե, բայց քաղաքականությունը, հասարակական գործնեությունը մի քիչ կոշտ ասպարեզ է եւ կնոջ տեղը չէ, բայց հենց այդ պատճառով, որ այդ ասպարեզը այդքան կոշտ չլինի եւ անհանդուրժող չլինի, անհրաժեշտությունը դրա կա։ Կնոջ ներկայությունը քաղաքական ասպարեզում դեռևս մեծ մտավորականների ու փիլիսոփաների կողմից դիտարկվել է որպես ամուր ժողովրդավարական երկիր ունենալու կարևոր նախապայման։ Խորհրդարանում ճիշտ է, պատգամավորները այս կամ այն հանձնաժողովում են ընդգրկված, բայց դա երբեք չի սահմանափակում մեր հետաքրքրությունների կամ գործունեության շրջանակը, եւ յուրաքանչյուր անշուշտ ինքն է որոշում, թե իր համար այս պահի հրատապությունը կամ քաղաքական օրակարգի հրատապությունը նաև ինքն է թելադրում հարցերի նկատմամբ վերաբերմունքը։ Բազմակարծությունն է, որ ժողովրդավարության հիմքերից է։ Եթե չկա բազմակարծություն, ապա ժողովրդավարությունը բացակայելու է մեր հասարակությունից, մեր կյանքից։ Հետևաբար կանայք իհարկե պետք է ներգրաված լինեն քաղաքական գործընթացների մեջ։ Կինը միշտ հանդուրժող է, կինը փորձում է ելքեր գտնել, կինը փորձում է համաձայնություններ ու հասկացողություններ ստեղծել եւ չգնալ արճակատումների։ Եթե կանայք իրենց ներկայությամբ կարողանան շոշափելի ազդեցություն ունենալ, ապա չեմ կարծում, թե մեր հասարակությունը կունենա քաղաքական հասարակական դիմակայություններ, արճակատումներ, որովհետեւ կինը այդ վտանգը շատ ավելի լավ կանխազգում է, շուտ կանխազգում է եւ չի հանդուրժում նման երևույթները։ Մեր հերոսները, սակայն, մեզ հետ մի փոքր անկեղծացան, տրվելով քաղաքականությանը, նրանք ուշադրության զգալի բաժին են վերցնում իրենց ընտանիքի անդամներից, երբեմն նույնիսկ սեփական անձի ու ցանկությունների մասին են մոռանում, սակայն լինել չեզոք երկրի խնդիրների նկատմամբ հաստատ չեն կարող։ Շատ բանից է հրաժարվում,
որտեղ քո կյանքը ամբողջովին փոխվում է, ով որ որ ասում է, որ դա որևէ բանի վրա չի ազդում, կամ ինքը շարունակում է իր նույն ձևի ոճը կյանքի ապրելու պահպանել, այդպիսի բան ես չկա, ես կարծում եմ, որ կյանքը ամբողջովին փոխվում է, քո այսինքն ուղղությունը քո հայացքի հոգացության ինքը տեղափոխվում է մի այլ դաշտ, եւ բնականաբար որ ինչ որ միտեղ դու արդեն չես հասցնում ինքդ քեզ ավելի ակտիվ զարգացնել, կատարելագործես, քո վրա աշխատես, ընտանիքում ժամանակ անցկացնես, դա պետք է քինը շատ գիտակցաբար այդ քայլը անի։ Ես ինքս ունենալով երեխաներ, ես գտնում եմ, որ չնայած կարող եմ ասել, որ այն թանկարժեք ժամանակը ես իրենցից եմ նաև վերցնում եւ չարաշահում եմ նաև այդ ժամանակը ի այլ աշխատանքների, իմ քաղաքական գործնայությանն եմ ես ժամանակս ավելի շատ տրամադրում շատ հաճախ, քան երեխաներիս, բայց այնուամենայնիվ քաջ գիտակցում եմ, որ ես իրավունք չունեմ իրենց թողել առանց արժանապատիվ հայրենիքում ապրելու իրավունքից։ Սա է, ես կարծում եմ, յուրաքանչյուր կին պետք է նաև դա գիտակցի։ Հայկական չեմ պատկերացնում, գիտեք ինչ, հիմա ոթե մեր հայկականը տղամարդը առաջ է, քան սկինը։ Կարող է լինել գործել ակտիվ, լինել գործունյակին, բայց տղամարդուն հավասար միևնույն է, ելի գտնում եմ, որ ոչ։ Կինը երևի շատ հաճախ դեպքում ավելի խելացի որոշումներ է կայացնում, քան տղամարդը։ Տղամարդիկ զբաղվեն ինչ են անում, որ կանայք զբաղվեն։ Նրա որոշումները կլինեն ավելի ճիշտ, ավելի որակյալ, ավելի մտածված եւ ոչ իշահ իրեն։ Կանակ ավելի խելացի են, մեկ հարցեր կա, որ խելացի են լուծում։ Կին կա, որ 100 տղամարդ արժի, տղամարդ կա, որ կեսքին չարժի։ Պատգամս հետևյալն է, առաջին հերթին աշխատել իրենց վրա, ձեռք բերել գիտելիքներ, որը իրենց սեփականությունն է լինելու եւ այդ սեփականությունը շատ մեծ արժեք ունի, առաջինը դա եմ ես իմ պատգամի մեջ հղում մեր երիտասարդ աղջիկներին։ Երկրորդը պարտադիր ունենալ ընտանիք, շատ երեխաներ, առնվազն 4-5, եւ անպայման աշխատել եւ զբաղվել այն աշխատանքով, որը նրանք սիրում են։ Համոզված եմ, այս տեսանյութը դիտելիս մեր հեռուստադիտողներից շատ-շատերը, թերևս մենք էլ այստեղ նույնպես փոքրիկ մեկնաբանություններ էին անում, մենք կլսենք մեր հյուրերի տեսակետը քիչ անց, ես մի քանի տեղեկատվական հետաքրքիր փաստեր ներկայացնեմ, ինչպես նշեցինք 11 պատգամավոր ունենք մեր խորհրդանում, ընդամենը 9%, իդեպ 12-ն էին գիշեր Արևիկ Պետրոսյանը այլ աշխատանքի տեղափոխվեց, ինչու նրա անունը հատուկ շեշտեցին, նա Հայաստանի Հանրապետության պատմության մեջ առաջին կինն էր, որ դարձել էր փոխնախագահ, սա էլ արձանագրենք փաստը, բայց մի բան ասենք, որ գիտեք պատգամավորները ընտրվում են համամասնական եւ մեծամասնական կարգով, ոչ մի կին պատգամավոր մեծամասնական կարգով չի ընտրվել, սա էլ ի գիտություն, եւ նաեւ նշենք, որ ինչպես նաեւ տեսանյութում նշվեց, որ ակնկալվում է, սպասվում է կամ պարտավոր ենք, որ խորհրդարանի գոնե 1/4-ը 25%-ը լինի կին, ասել եթե 1/4-ը քաղաքական գործիչների, մոտավորապես եթե զուգահեռ տանենք, կան այդ պիտի լինեն շատ է թե քիչ։ Կարծում եմ, որ ինքնանպատակ չպիտի լինի որոշակի տոկոս սահմանելը եւ ամեն կերպ հասնել այդ տոկոսին։ Կարող են լինել դեպքեր, որ դա շատ լինի, լինեն դեպքեր, որ դա քիչ լինի։ Վերցնում ենք այսօրվա Հայաստանը եւ ձեր տեսակետը։ Կարծում եմ, որ բավական է։ 25-ը շատ չէ, թե քիչ չէ։ Հիմա քաղաքական գործիչների 25%-ը 1/4-ը կին են, մարդիկ, ովքեր քաղաքականությամբ զբաղվում են, կամ ինչ պիտի անենք, որ շատանան, կամ ինչու մենք բոլորս միասին օգնենք, օժանդակենք, որ կանայք ավելի շատ լինեն, որովհետև հասկանամ։ Եկեք հասկանանք մի պարզ բան, որ այո, շատ են, ուղղակի նրանք ցածր օղակներում են ավելի լինում, քան բարձր օղակներում։ Ինչքան մենք բարձրանում ենք, այնքան կանանց թիվը, կարծում եմ, բոլորդ էլ կհամաձայնեք, պակասում են։ Բայց մենք ունենք եւ շատ ու շատ խելացի, բանիմաց, աշխատասեր կանայք, որոնք ովքեր որ կարող են ավելի բարձր պաշտոններ զբաղեցնել, քան իրենք այսօր զբաղեցնում են։ Ուստի 25%-ը չեմ կարծում, որ քիչ շատ թիվ է, շատ տոկոս է մեր համար, մենք
Շվեդիայի խորհրդարանում օրինակ կանայք 46% են, սա ասեք զարգացած Եվրոպան է, հիմա ասեմ Ռուանդայում 56%, սա է հետաքրքիր թիվ է, չէ, 25-ին դուք ոնց եք նայում։ Նախ ասեմ տեսանյութը դուրս եկավ այն իմաստով, որ տղամարդիկ կանան շատ գովեցին։ Շատ գովեցին եւ համաձայնվեցին, որ խորհրդարանում կանայք իրոք կարող են մեծ դեր խաղալ, եթե մեծ թիվ լինի, ավելի մեծ, ավելի համերաշխություն կլինի խորհրդարանում, կարծում եմ իստերն ավելի համերաշ կանցնեն։ Եվ տարատեսակ անվանարկումներով բարձրաձայն միմյանց չէ։ Միանուշանակ, բայց մյուս ինչ վերաբերում է տոկոսային, որ նշեցի 25%, ինձ թվում է այդքան էական չի տոկոս, իմ կարծիքով տոկոսային սահմանները, քանի որ մենք ունենք նախ խնդիր մեր քաղաքացիական հասարակության մեջ, քանի որ այս խնդիրը, ընդեղ մենք տեսենք նաև տեսանյութից, մեր հասարակության մեջ այնքան էլ նշանակություն չի տրվում, կանանց ներգրավվածությունը, այսինքն քաղաքացիական մեջ, դա լինի մեր ընտանիքներից է միգուցե գալի, մեր կանայք միգուցե քիչ են ավելի հետաքրքրված, այսինքն սա մի խնդիր է, հստակ սահմանել տոկոս, կարծում եմ այդքան էլ պարտադիր պայման չի, որտեղ կարող ենք սահմանենք 25%, բայց այլ նույն խտրականությունը լինի, կանանց նորից խանգարեն մտնել քաղաքականություն, արդյունքում զորով ինչ-որ մի հատված բերենք, մտցնենք քաղաքականության մեջ, որը սիմվոլիկ։ Այո, լինի նորից սիմվոլիկ։ Ինչ անեն այդ կանեք, չէ՞։ Հաստատ դա ստացվում է սիմվոլիկ։ Ինչպես շատ տղամարդիկ, ովքեր էլի չգիտեն, թե ինչ անի խորհրդարանում։ Ես բնականաբար չեմ կարող ձեզ հակադարձել, որովհետև ցավոք սրտի այդպես է։ Վերջին դեպքերն էլ ցուստացին, որ իրոք շատերը չգիտեն, թե ինչ են անում խորհրդարանում։ Լավ, Մարգարիտա, դուք խոսքը վերցրեցիք, հաջորդ հարցը ձեզ եմ ուղում։ Հարցազրույցներից մեկում Արմեն Ղարախանյան հոգեբան է, նա գտել էր, որ կանայք ուզում են պաշտոն զբաղեցնել ոչ թե աշխատելու, այլ փառքի հասնելու համար։ Փառամոլ են կանայք։ Սա հոգեբանային տեսակետ է։ Փառամոլ, եթե այդպես որակավորում տանք, ես չեմ կարծում, որ կանայք կամ տղամարդիկ ինչ որ առանձնանում են փառամոլությամբ, եթե մարդը փառասեր է, նշանակություն չունի կին է թե տղամարդ։ Փառամոլը փառամոլ է։ Այո, այո, դա մարդու տեսակ է։ Եթե այտենց առանձնացնենք, անկեղծ ասած ես առանձնացնել չեմ սիրում, բայց տղամարդկանց մեջ էլ շատ կարելի է տեսնել մարդկանց, ովքեր աշխատանքի իրենց կարիերայի սկզբում ուղակի ձգտել են լավ աշխատանք անել, իրենց նպատակներին հասնել եւ այլն, բայց ինչ որ աստիճանից հետո փառք այնպես է իրենց ողողել եւ մի տեսակ դրական աչքերով նայել, եթե կարելի է այդպես ասել, որ նրանք արդեն մոռացել են ի սկզբանե նպատակը, ինչի համար որ իրենք մտել են կոնկրետ քաղաքականության մեջ։ Պես որ ես կարծում դա մարդկային տեսակ է, նույն հաջողությամբ կարելի է տղամարդկանց համար նույնն ասել։ Ժառանգությունը թերևս բոլորիս աչքի առաջ այն օրինակն է, որտեղ տարբերությունը, հա, կոնկրետ արական սեռի թե իգական սեռի նույն խորհրդարանում հատկապես չի ընդգծվում։ Ոչ միայն քանակով մենք 50% կանայք են, 50% տղամարդիկ, այլ նաև դերի առումով էլ ընդհանրապես նշանակություն չունի այս խոսքը ասած մեր կին պատգամավորը կամ տղամարդ պատգամավորը, ու մեր ցուցակում էլ կանայք 30%-ով ներգրավված են եղել, ու դա հատուկ ի սկզբանե նպատակ չի եղել, որ 30%-ով ներգրավենք։ Լավ, ներքևներում ինչպես նշվեց, հա, ոչ վերին օղակներում աղջիկներն են շատ թե տղաները։ Աղջիկները։ Այսինքն ամեն բան գնում են նրան, որ քաղաքականությունը ավելի շատ իգական դիմագծեր է ընդունելու, հա։ Այո, մեր մոտ այսպեսի մի կարծրատիպ կա, որից պետք է մենք հրաժարվենք, այդ կնոջ, հա, քաղաքականության մեջ տեսնելու, որից է պաշտոնում տեսնելու, բայց մենք պետք է հասկանանք, հա, որ կինը կարող է կատարել պատասխանատու աշխատանք, լինել բարձր օղակներում, գրավել բարձր դիրք, բարձր պաշտոն, սակայն ես մի փոքր չի համաձայնվի ձեր կարծիքի հետ այն առումով, որ ըստ իս կինը չի ձգտում ոչ պաշտոնի, ոչ փառքի, այլ կինը չմոռանանք, որ այն ազնվությունը, որը լույս աշխարհ է բերում, դաստիարակում մեծացնում հենց քաղաքական գործիչ, այսինքն ըստ ինքը հենց իր նրբությամբ, կանացի հատուկ բնավորությամբ, անհատականությամբ քաղաքական հայացքները զավակի մեջ ներդնում է առաջին հերթին մայրը, չէ՞։ Իհարկե դաստիարակությունից շատ բան է գալիս, եւ ըստ իս ցանկացած կուսակցություն, քաղաքական կուսակցություն պետք է այնպեսի դասընթացներ կազմակերպի, թե սեմինարներ, թե ֆորումներ քաղաքական գործչի բարելավման նպատակով, այսինքն երբ անկախ նրանից կին է թե տղամարդ մտնում ես քաղաքականության մեջ, դու պետք է պատրաստված լինես նույնիսկ ներկանալի լինելը, դա շատ կարևոր է, իսկ եւ այդ առումով հենց Բարգաճ Հայաստան կուսակցությունը ստեղծել է կրթական ծրագրերի կենտրոն, որտեղ դասավանդում են եւ
առաջնորդների հետ կապված, հա, դա դասեր են դասավանդում, որը հետագայում նրանց կօգնի ավելի ուժեղ ազնվություն լինել քաղաքական ոլորտում։ Ինչպես նաև ուզում եմ նշել, որ մեր քուսակցության ներսում ստեղծվեց երիտասարդ աղջիկների խորհուրդ, մի փոքր ակնարկ այդ մասն անեմ, որ Անդրանիկ նստը եղավ մարտի 8-ին, այո, ես հանձնանալով երիտասարդ աղջիկների խորհրդի ղեկավարը, այսինքն համակարգողը, Անդրանիկ նստը եղավ մարտի 8-ին, ինչպես հասկանում եք, այդ օրը այդքան էլ պատահական չէր նշված, այո, եւ ինչու՞ ես ինքս որոշեցի, հա, քաղաքականության մեջ մտնել, որտեղ հենց կիսում եք փառխոսությունները եւ ծրագրային դրույթներ են զբաղված Հայաստան կուսակցության, եւ քանի որ այն հանդիսանում էր նաեւ առաջատար քաղաքական կառույցներից մեկը, որը ունի իր յետևում բազում համակարգ համակիրներ։ Լավ, ներողություն, որ ընդհատում եմ։ Ձեր խորհրդում վերջին քննարկված հարցը, ձեր երիտասարդ ինչ կանանց խորհուրդը, երիտասարդ աղջիկների խորհուրդը, վերջին քննարկված հարցը, դուք առաջին նշեցիք մարտի 8-ին պարզ տոնական տրամադրություն եղել, կոնկրետ աշխատանքային կոնկրետ հարց երբ է քննարկվել ու ինչի մասին։ Մեր մոտ նիստելի մի ամեն շաբաթ, այսինքն ամեն շաբաթ կա օրը, թեմաները տարբեր են լինում եւ սկսած քաղաքականության վերաբերյալ։ Վերջինը ուղղակի զուտ հետաքրքիր է, վերջին քննարկված հարցը։ Վերջին քննարկված հարցերից մեկը եղել էր մեր թեկուս միջոցառումների հետ կապված, լինում է նաեւ օրենքի նախագծի հետ կապված քննարկումներ, քանզի ունենք տարբեր մասնակցության տեր անձնավորություններ եւ իրավաբան եւ տնտեսագետ, այսինքն ունենք խորհուրդներ ձևավորված։ Կար նաեւ օրենքի վերաբերյալ քննարկում, երիտասարդության մասին օրենքի վերաբերյալ դրա շուրջ լինում է քննարկումներ կնոջներից նույնիսկ քաղաքականության մեջ, ինչու են իրենք որոշել մտնել քաղաքականության մեջ, լինելով նուրբեյակներ, այո, լինելով նուրբեյակներ, քնքո, շատերը մտածում են, որ կինը պետք է լինի ընտանիքում միայն, չեն տեսնում կնոջը քաղաքականության մեջ, չտեսնում են ուղղակի հասարակական աշխատանք, ոչ քաղաքական կուսակցական։ Լավ, շնորհակալություն, Մարտա, գենդերային հավասարության մասին օրենքի անհրաժեշտություն Հայաստանի Հանրապետությունում կա։ Գիտեք, ես գտնում եմ, որ մենք չունենք գենդերային հավասարության խնդիր Հայաստանի Հանրապետությունում։ Ինչու՞ ասեք։ Այո, կասեմ, ես ի սկզբանե հենց ուզում էի շարունակել, հա, կոլեգայիս միտքը, հանդիսանալով հանրապետական կուսակցության երիտասարդական կազմակերպության անդամ, ես կարող եմ ասել, եւ դա բաց ինֆորմացիա է, ցանկացած դեր կարող եք ապացուցվել, հա, համոզվել, մենք մեր հավասար քանակություն ունենք թե իգական թե արական սերվերի, եւ մենք երբեւե կարիք չենք ունեցել ստեղծելու որևիցե մի հանձնաժողով, հայ իգական սերվերի կանանց աղջիկների եւ այլն, որովհետեւ մենք ցանկացած հարցի շուրջ կարողանում ենք միասին տղաների հետ նստել նույն սեղանի շուրջ եւ քննարկել։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը ընդգծված պահպանողական կուսակցություն է եւ այդ մասին, ինչպես դուք եք ասում, բարձրաձայնվում է։ Պահպանողական կուսակցությունում կանայք եւ տղամարդիկ արդյոք հավասարձայն եւ հավասար իրավունք ունեն։ Չէ՞ որ ասեք, որ այո։ Չէ՞ որ մենք կարծես թե պահպանողական ասելով ամենալավ իմաստով եմ ասում, բոլորովին դա չենք պատկերացնում։ Ուղղակի եթե ես սխալ եմ։ Եկեք հասկանանք ինչ է նշանակում պահպանողական լինել, հա։ Եթե պահպանողական ենք, այո, պահպանողական ենք եւ կարողանում ենք կիսել միմյանց հետ մեր մտքերը, կարողանում ենք միասին ցիվիլ կերպով հարցերին լուծումներ տալ, կարողանում ենք որոշակի լուծումների մեջ ընդունել եւ տալ լուծումներ հենց աղջիկների կամ կանանց խորհրդով, այսինքն դա ես չեմ կարծում, եթե ես շփոթվում եմ, խնդրում եմ ինձ ուղեք, որ դա որևիցե մի կերպ խանգարում է պահպանողական լինելուց, հա, եւ մեր երիտասարդական կազմակերպությունում եւս մենք այդպիսի խնդիր չունենք, մենք աշխատում ենք ցանկացած ոլորտում, երիտասարդական կազմակերպությունը ունի որևիցե մի ոլորտ, որտեղ ծրագրեր չիրականացնի, եւ բնականաբար հասկանալի է, ըստ ծրագրերի ոլորտների համակարգողները լինում են կամ տղաներ կամ աղջիկներ, բայց մենք խնդիր չենք ունենում եւ երբեւե չեմ հիշում, արդեն ավելի քան 6-7 տարվա կուսակցական աշխատանք եմ իրականացնում, չեմ հիշում նույնիսկ մեկ դեպք, որտեղ որ մենք խնդիր ունենանք որևիցե դեպքում, կոնկրետ ես եւ իմ ընկերուհիները կուսակցական, մեր խոսքը ինչ որ ձևով արհամարված լինելու կամ
Գենդերային անհավասարության հարցում փաստորեն բացարձակ խնդիր չկա թե հանրապետական կուսակցություն, որքան հասկացանք թե բարգավաճում, ժառանգությունը արդեն պարզ էր, իսկ ինչ վերաբերում է հայ հեղափոխական դաշնակցությանը, դեռևս 120 տարի առաջ էլ կին քաղաքական երևելի դեմքերը միշտ համարտված կողքին եղել են։ Հիմա գանք այսօրվա երիտասարդ դաշնակցականներին։ Նախ դե անպայման երևի պետք է շեշտեմ, որ լինելով սոցիալ-դեմոկրատ մեր համար առաջնային սկզբունքներից է հավասարությունը, այսինքն հետևաբար գենդերային հավասարությունը մեզ համար եղել է եւ կլինի առաջնահերթություն եւ ընդհանրապես բոլոր ոլորտներում սոցիալ որպես սոցիալ-դեմոկրատ առաջնությունը հավասարությունը, արդարությունը եւ այլ հիմնական ժողովրդավարական սկզբունքները։ Բայց ուզում եմ հիմա անդրադառնամ, այդքան չխոսամ մեր կուսակցական գործունեության մասին, որտեղ մենք քանի տարիներ շարունակ ես Սփյուռքի եւ Հայաստանի մեջ իրականացնում ենք ծրագրեր, սեմինարների, տրեյնինգների, առհասարակ տարբեր միջոցներ։ Գենդերային խնդիր Հայաստանում կա։ Անպայման, դա եմ ուզում ասել, որ մի քիչ համաձայն չեմ, քանի որ ըստ էության գենդերային խնդիրը դա նշանակում է հավասար հնարավորություններ բոլորի համար, անկախ սեռից, անկախ ամեն ինչից հավասար հնարավորություններին ձեռնում։ Մենք այսօր կանանց եւ տղամարդկանց համար այդ դաշտը չունենք, որ կանայք ունեն նույն հնարավորությունը, ինչ որ տղամարդիկ, լինի դա աշխատանքի բնագավառում։ Այսինքն կանայք սովորաբար ինչ որ պաշտոնի հասնելու համար կամ ինչ որ դիր գրավելու համար շատ անգամ ավելի պետք է ջան գործադրեն, քան նույնը կարանել նույն ռեսուրսով տղամարդը։ Այսինքն միանշանակ մենք գենդերային հավասարություն մեր երկրում չունենք ու ցավալի է, որ ըստ էության դա այնքան է խնդիր չի մեզ համար։ Դա ինչ օրենքով պիտի կարգավորվի ըստես։ Իսկ ավելի շատ պետք է աշխատանքներ լինի քաղաքացիական հասարակության, այսինքն իմ կարծիքով, իմ անձնական կարծիքն է, որ պետք է արծարծվեն խնդիրները, որոնք մենք ունենում ենք կանանց հետ կապված, գենդերային հավասարության հետ կապված։ Այսինքն խորհրդարանում պարտադիր 25% կին ունենալը կամ համամասնական ցուցակներում, չգիտեմ, տարբերակներից մեկներ չէ, ամեն երրորդ կինը ոչ ազգանուն, եթե կինը տեխնոլոգիան հանում է հաջորդ կինը գա եւ այլն։ Ըստ էության, քանի որ մենք հիմա գտնվում ենք այս վիճակում, այսինքն քաղաքացիական ոչ հասուն վիճակում, միգուցե այս օրենքների կիրառումը պետք է։ Ինչ է շահելու մեր երկիրն ու պետությունը, երբ որ ավելի շատ լինեն կանայք խորհրդանում եւ ավելի շատ կանայք լինեն քաղաքականության մեջ, ասում են կինը ավելի խելացի է, եկեք համոզեք ինձ, որ Նոբելյան մրցանակ ստանում են խելացի մարդիկ, բայց համաձայնեք, որ կանայք այնտեղ քիչ են։ Քաղաքականությունից ինչ պիտի շահի, կնոջ մասնակցությունից ինչ պիտի շահի հայաստանյան կյանքը, Հայաստանը, հայկական քաղաքականությունը, խնդրեմ։ Չմոռանանք, որ ասում են, չէ՞, ցանկացած ուժեղ տամարդու թիկունքին կանգնած է ուժեղ կին, ճիշտ է։ Ինչպես նաև, այո, Աստված ինչպես է հաստատ ստացվել է տղամարդուն եւ կնոջը, եւ երբ նրանք միասին են, նրանք միմյանց լրացնում են։ Ոստի քաղաքականության մեջ նույնպես պետք է կինը իր մասնակցությունն ունենա, որպես այդ հավասարակշռությունը արդեն պահպանվի։ Եվ կինը, ճիշտ ասացին, որ քաղաքականության մեջ կա կոպտություն, հա, կոշտություն, բայց սակայն երբ կինը իր ներքույթյամբ հատուկ բնավորության գծով, նաև ասում են, չէ՞, քաղաքականությունն անբարոյականություն է, մենք նաև այս զրույցով փորձում ենք հասկանալ եւ բացատրել, որ քաղաքականությունը գուցե ներքույթյուն է, որը մի քիչ էլ փափկություն ու մեղմություն է ունի։ Իհարկե, միանշանակ կնոջ դեր քաղաքականության մեջ ինչու է նաև, հա, կարևոր, քանզի բոլորսնեն, որ հասարակությունում, մեր հասարակությամբ 52%-ը կազմում են կանայք։ Իսկ բարձրագույն հաստատություններում սովորած ուսանողների 62%-ը աղջիկներն են։ Ընդհանրապես քաղաքականության մեջ ոչ միայն կինը, կոնկրետ Հայաստանում ցանկացած ոք անելիք եւ փոփոխություն ներդնելու պարտականություն ունի։ Ու իմ կարծիքով պետք է շատ համաձայն եմ իմ գործընկերոջ հետ, որ ասաց հասարակության հետ պետք է աշխատանք տարվի։ Առաջին հերթին կինը պետք է գիտակցի, աղջիկը կինը պետք է գիտակցի իր արժեքը, իր անելիքը, ինքը իմանա, որ ինքը ներդրում ունի, ինչպես Տիկին Փոստանջանն ասաց, մենք իրավունք չունենք անտարբեր լինել, ցանկացած մայր, ցանկացած ծնող, որովհետև մենք այսօր ժառանգում ենք երկիր այնպիսին, ինչպիսին, որ մենք ստացել ենք ու իրավունք չունենք դրական առանց դրական ներդրումի այդ շարունակենք ժառանգել մեր երեխաներին։ Հասկանում եմ, թե ձեզանից յուրաքանչյուրը առաջինը ինչ կշտկեր մեր կյանքում, եթե լիներ վճիրներ կասնող քաղաքական գործիչ եւ հասկանալի է։ Խնդրեմ, յուրաքանչյուրի տրվում եք 40 վայրկյան։ Մարդան ինչ կփոխեր մեր հասարակության, մեր հայրենիքում։ Կարծում եմ, որ ոչ միայն մարդան, այլ նաև մեր Չէ, յուրաքանչյուրը մի տարբերակ ընտրելու է, գուցե եւ զուգատիպ են, չգիտեմ։ Ինչ կփոխեի։ Լինելով ավելի շատ առողջապահական ոլորտի անհատ, երևի
ավելի մատչելի կդարձնե առողջապահական համակարգը հասարակության համար։ Քանզի կարծում եմ, որ մենք այսքան տղամարդ նստած այդքան բանը չի հասկանում, մենք կարիք ունենք առողջ սերնդի եւ ի սկզբանե թե քաղաքականությունը եւ թե մնացած այլ մասնագիտությունները չեն կարող ամբողջական լինել, եթե այնտեղ ղեկավարում կամ աշխատում են հիվանդ մարդիկ։ Կարևոր չէ, առողջապահության ոլորտում ճնշող մեծամասնությունը կանայք են, չէ՞, բայց վճիռկայացնող չեն, դա ի նկատի ունեք։ Բժիշկների մեծ մասը կանայք են։ Ու ասում են, որ առողջապահության ոլորտում կոռուպցիան ծաղկում է կանաց ձեռքով, թե՞ չէ։ Գիտեք, եկեք չկոչենք կոռուպցիա, հա՞, դա։ Մենք ես չեմ կարծում, որ վերջին ժամանակահատվածներում առողջապահական ոլորտում բավականին լուրջ փոփոխություններ են իրականացվում, չգիտեմ, եթե տեղյակ եք, համավճար կոչվածները, որոնք որ բերում են լուրջ փոփոխությունների, իհարկե ունեն նաև իրենց բացասական կողմերը։ Իր մտքերներ ձեզ համար արտահայտում ապագա պատգամավոր պայմանական ենք ասում կամ էլ ավելի բարձր պաշտոն զբաղեցնող Մարտա Սիմոնյանը, Հայաստանի Հանրապետական կուսակցություն։ Լսում ենք Անահիտ Հարությունյանին, հայ հեղափոխական դաշնակցություն։ Ինչ կփոխի, այսպես որ նաև մեկ բան չէ, այսինքն մեկ բան չկա փոխելու, շատ բան կա փոխելու, բայց հավաքական փոփոխությունների ելնելու դաշնակցությունը, չէ՞։ Այո, բայց մի բան ես շատ կուզենայի, որ իմ պետության քաղաքացիները բոլորը ունենային հավասար հնարավորություն թե կրթության ոլորտում, թե առողջապահության ոլորտում, ամեն ոլորտում ունենային հավասար հնարավորություններ առանց խտրականությունների, այսինքն դրսևորվեն այնքանով, ինչքանով իրենք կարող են։ Շնորհակալություն, լսում ենք ժառանգություն կուսակցության ներկայացուցիչ, դարձյալ ապագա հայտնի քաղաքական գործիչ Մարգարիտա Հակոբյանին։ Անկեղծ ասած, ես ուզում էի հենց իմ գործընկերոջ միտքն ասել, որ կուզենայի, որ հավասար հնարավորություններ են ձեռնել յուրաքանչյուր ոգի, անկախ նրանից կին է թե տղամարդ, եւ որ քայլ է ասվում, ես կոնկրետ ինչ-որ քայլ եմ պատկերացնում, իսկ մա դուք էլ եք դա ակնկալում, որ կոնկրետ ինչ քայլ պետք է արվի։ Կամ ինչից սկսել։ Ինձ սկսել է, ինձ թվում է, յուրաքանչյուրս, որ այստեղ նստած ենք, ուրեմն արդեն սկսել ենք ինչ-որ բանից։ Պատկերացրեք, ձեր առաջին օրենսդրական նախաձեռնությունը ինչ ոլորտից կլիներ, այսպես ասած։ Ինչ ոլորտից։ Ինձ թվում է կրթական ոլորտից կլիներ, որովհետև իմ կարծիքով այդ կրթված կրթության պակասից եւ կրթության ավելցուկից, եթե կարելի է այդպես ասել, դրանից է կախված մեր ապագա սերունդը ու նաեւ այժմյա եւ վաղվա քաղաքական գործիչների որպիսիությունը, թե իրենք ինչպիսին կլինեն եւ ինչ նպատակով կմտնեն ազգային ժողով։ Շնորհակալություն, Նոնա Օթարյան, Բարգավաճ Հայաստան կուսակցին։ Շնորհակալություն։ Ըստիս ցանկացած ոլորտում կա բաց, եւ ես կաշխատեմ այնպես անել, որպեսզի այդ բոլոր ոլորտներում մի փոքր գոյնը այդ բացը լրացվի, հա։ Դա շատ կարեւոր է, թե քաղաքականության մեջ լինի, ազգային ժողով, հա, լինի նախագահական, տարբեր ոլորտներ, տեղական ինքնակառավարման մարմիններ, դա այդքան հայական չէ։ Կարևորը բացը, որը կա, թե առողջապահական ոլորտում նոր ասացին, բայց ըստիս առողջապահական ոլորտում շատ բարեփոխումներ են կատարվել դեպի լավ իհարկե։ Պետք է աշխատենք, շատ կարևոր մանրուք է, եթե շատերի համար դա իհարկե մանրուք է, կոռուպցիայի վերացումը։ Չէ, մանրուք որևէ մեկ ասել է, որ կոռուպցիան մանրուք է։ Շատերի համար հնարավոր, շատ լսում ես, որ ասում են կոռուպցիան վերացված է, բան, սակայն ինձ թվում է դեռ մենք շատ քայլեր ունենք դրան հասնելու համար, քանզի դա այնպիսի գործողություն է, որ շատ ջանք է պահանջում, շատ ջիղ է պահանջում հասնել այդ բոլորին։ Շնորհակալություն, կինը եւ քաղաքականությունը կամ կանայք քաղաքականության մեջ թեմայով հրապարակ ծրագրի տաղավարում զրուցում էին Նոնա Օթարյանը Բարգավաճ Հայաստանից, Մարտա Սիմոնյանը Հայաստանի Հանրապետական կուսակցությունից, Անահիտ Հարությունյանը հայ հեղափոխական դաշնակցությունից եւ Մարգարիտա Հակոբյանը ժառանգությունից։ Զրույցը վարեցի ես, որ տարիներ հետո պիտի պարծենան, որ ճանաչել են դեռևս երիտասարդ տարիքում մեծ կին քաղաքական գործիչներին։ Հաջողություն եմ մաղթում բոլոր կանանց, առաջին հերթին երջանկություն ու առողջություն։ Ձեզ հետ կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։